Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցությունը մեկնարկեց մայրաքաղաքը բոլոր հին ավտոմեքենաների կմախքներից ազատելու քաղաքապետի հանձնարարականով։ Տիգրան Ավինյանը հորդորեց հետևողական աշխատանք տանել այդ ուղղությամբ։ Քաղաքը բոլոր այդ հին ավտոմեքենաներից, կմախքներից պետք է մաքրենք եւ ազատենք։ Ավինյանի խոսքով մի պահ քաղաքը վերածվել էր նաև տուրիստական ավտոմեքենաների հանգրվանի։ Այժմ դրական փոփոխություն կա, ուստի պետք չէ զգոնությունը թուլացնել։ Քաղաքապետը հանձնարարեց բացառել ոչ սահմանված վայրերում գովազդային պաստառներ փակցրած զբոսաշրջային ավտոմեքենաների կայանումը։ Անդրադառնալով Երևանի գլխավոր հատակագծի մշակման ծրագրին, նշվեց, որ դրանք ավարտված են։ Շրջակա միջավայրի նախարարությունում կլինի փորձաքննություն, առաջիկայում կանցկացվի նաև հանրային լսում, ապա ամփոփելով փաթեթը կներկայացվի քաղաքաշինության կոմիտե։ Ավինյանն առաջարկեց այնպես պլանավորել աշխատանքները, որ Երևանի ավականու սեպտեմբերյան առաջին նիստում քննարկվի եւ ընդունվի Երևանի գլխավոր հատակագծի վերաբերյալ նախագիծը։ Ենթադրվում է, որ միջգերատեսչական կարծիքները երբ որ հավաքագրվեն համալիր փորձաքննության փուլում, դա նշանակում է, որ ինչ որ գերատեսչություններ արդեն իսկ իրենց կարծիքը հայտնած պետք է լինեն, եւ մենք այդտեղ էական ժամանակ կարողանանք խնայել կառավարության նիստին ներկայացնելու համար, որովհետև առաջին հերթին պետք է գնա կառավարության նիստով հաստատվի, հետո նոր գա Երևանի ավականու կողմից հաստատվի, եւ հենց հաստատվելուց հետո հաջորդ օրվանից սկսած, պարոն Սեդոյան, մենք արդեն աշխատում ենք գլխավոր հատակագծի ավելի թվայնացման, GIS քարտեզներում ավելի տեղակայման եւ հետագա նաեւ առաջին հերթին ճանապարհային ցանցի աշխատանքների վրա են կենտրոնանում։ Երևանի այգիների տարածքներն իրենց բիզնես նպատակներից զատ մարդկանց հավաքատեղի են, զբոսնելու վայրեր են, ասաց Ավինյանն ու հավելեց. Նոր նախագծեր հենց մենք ինքներս առաջարկենք եւ գործող վարչակալներին, եւ եթե չի ստացվում, չենք կարողանում որևէ համաձայնության գալ, նոր մրցույթներ հայտարարենք, այսինքն խզենք նախկին պայմանագրերը, որովհետեւ վստահ չեմ, որ բոլորը ուզում են ուղակի տենց այս ավելի մեծ վճարները վճարեն եւ էլի հին տրամաբանությամբ շահագործեն այդ տարածքները։ Մենք դեմ չենք առհասարակ, եթե մարդիկ էլ չեն ուզում, որոշակի մրցակցային հենքով նոր տրամաբանության պետք է այս այգիները տալ վերավարձակալության, բայց այն պայմանով, որ նախագծանախահաշվային նախագծերը մեզ հետ կամ պետք է համաձայնացվեն, կամ այդ նախագծերը մեր կողմից պետք է ներկայացվեն։ Ի դեպ, նշվեց, որ Երևանի աղբահանության հիմնարկում կան գիշերային և ցերեկային հերթափոխի վարորդների թափուր հաստիկներ 280,000 դրամ մաքուր աշխատավարձով։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։